Ama Zarkov! Arinç, nasıl mesaj? Karar! Boş mu çıkamazsın? Bağlamazsın. Ayzi, kurana uğraysın. Aşka tekrar kendi ilkumu araşına gitsin. Es umen kan, umen kan hınarine. Namanı bunda araşına gitsin, gitsin ve kutlamayla. Erkuarut! Hangist? Gerra dek silahı verir abi. Ne olur? Da vek sağıt. Avtomatı su et ulaş. Որթինել է կռվում։ Մեզ հետ գտնվող նկողներում գտնվող կանանց կնոջ երեք որթիներն են կռվում։ Բայց միևնույն է, մենք չենք ընկճվում, մենք միշտ իրանց հետ ենք, ուժեղ մնացեք։ Թեկուզ մի պահ մեր մասին չմտածեք, միայն դուք ձեր մասին մտածեք, որպեսզի միշտ ուժեղ լինեք, մեր քաջ զինվորներ։ Հակառակորդը մի քանի անգամ փորձել է խախտել սահմանը, բայց մենք բոլոր մեր միահամուռ ուժերով, ինչպես միշտ, հակառակորդի միշտ շպրտում ենք իրենց տեղերը։ Այս դիրքի համար շատ արյունաթափվել, ստեղել է 30 տարի առաջ, որ մեր կռիվը եղել է։ Ստեղ շատ մարդիկ են մասնակցել, շատ մարդիկ ազովել այս հողի համար, ու այսօրվա օրով մենք չենք կարա այս դիրքը հասնենք ու մեր սահմանը։ Միշտ էլ այսպես պահելու ենք, ոնց որ հիմա։ Միշտ